Ես բարձրացրեց, ասեց առանց Թուրքի Հայաստան։ Ինչ եմ ուզում ասեմ, անգամ փոքր երեխեքը հասկանում են, որ մենք հայերս պայքարում ենք մեր երկրի համար։ Մենք չենք պայքարում բացառապես Արցախի հայկական մնալու համար։ Այդ հարցը ամենակարևորներից է, բայց այս մարդիկ որոշել են ողջ Հայաստանը տանեն թրքացման։ Թույլ չեք տալու, որ Հայաստանը թրքանա, թույլ չեք տալու, որ Հայաստանը Թուրքի առաջ կզած ապրի և սրանց վրընդելու ենք ու կառուցելու ենք մեր երազած հայրենիքը։ Առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան։ Սիրելի ժողովուրդ, այսօր Իշխանը Սաղաթելյան այս հարթակից ասեց են կարևորագույն կետերը, որի մասին մշտապես խոսում են։ Ասում են ընդդիմությունը ծրագիր չունի, ընդդիմությունը օրակարգ չունի։ Ոչ չունենք, ծրագիրել ունենք, օրակարգել ունենք, ուղղակի սրանք կարճած մնալով իրենց աթոռներից բոլորին մոլորեցնում են։ Բայց տեսնում եք այսօր երթի ընթացքում, ողջ օրվա ընթացքում մարդիկ ինչպես են մեզ ողջունում։ Գրեթե չկա մեկ մարդ, ով չի ողջունում երթի մասնակիցներին, ով չի ողջունում համազգային շարժման մասնակիցներին։ Սա իրապես համազգային շարժում է, սա հայկական շարժում է, և շատ կարճ ժամանակ հետո մենք ունենալու ենք արդյունք։ Սիրելի ժողովուրդ, հոգնել չկա, հաղթանակը շատ մոտ է, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ։